Թատրոնի եւ կինոյի հայ անվանի դերասան Սոս Սարգսյանի վարագույրից այս կողմ ստեղծագործությունը Տաթև Հովսեփյանը կարդում է արդեն մի քանի անգամ։ Ճերմականուրջներ ֆիլմից հետո էլ սկսել է պահել աղավնինը։ Ներկաները պնդում են Տաթևն այլ կերպ է սիրում Սոս Սարգսյան անունն ու մշակույթը։ Սոս Սարգսյան մանկուց եմ շատ սիրել։ Փոքրուց շատ ձգել է ինձ այդ գեղարվեստական մեր հայկական ֆիլմերը եւ սերը Սոս Սարգսյանի հանդեպ առաջացել է հենց այդ ֆիլմերից հետո, իր գրքերից հետո։ Այս տանն է ապրել ԽՍՀՄ ժողովրդական արտիստ Սոս Սարգսյանը։ Վարպետի ծննդյան օրվա 86-րդ տարում Երևանի Տերյան 65 փասեում նրա տան մոտ տեղադրվեց անվանական հուշատախտակ։ Հեղինակը Լևոն Իգիթյանն է, ասում է, գործնանելուց ղեկավարվել է մեկ բանով, Սոս Սարգսյանն ուներ սիրո պաշար, որը շռայլում էր, չէր պահում, հենց այդ սերն էլ օգնել է հեղինակին։ Բոլորս պարտ ենք այդ մեծերին, մեծ պարտ ունենք, եւ պիտի դրա մասին երբեք չմոռանանք, եթե կարողանանք այս մեր մեջ պահենք, չափը պահենք, ուրեմն երկիր կդառնանք, եթե չէ չենք դառնա։ Սոս Սարգսյանը զարմանալիորեն երբեք չծռմռվեց, երբեք չփորձեց խաղալ ֆրանսիացի, իսպանացի կամ ամերիկացի։ Սոս Սարգսյանը երբեք չդավաճանեց Ստեփան Ավանը։ Սոս Սարգսյանը թանկ է մեզ համար, ասում է Պարոնյանի անվան երաժշտական կոմեդիայի պետական թատրոնի գեղարվեստական ղեկավար ռեժիսոր Երվանդ Ղազանչյանը։ Ավելացնում է, խաղացած բոլոր դերերում նա հայ էր։ Սիրելի Սոս, բառերն արդեն կորցրել են իրենց արժեքը։ Արժանին մատուցող բարերն էլ արդեն կարծեք կողպեքի տակ են։ Բայց այն ու ամենայնիվ այս համատարած հավասարության մեջ դու եւ քո նմանները առանձնանում են։ Օրերս կառավարության որոշմամբ համազգային թատրոնն անվանակոչվեց հիմնադիր Սոս Սարգսյանի անվամբ, ինչը սպասված էր կնոջ Նելի Սարգսյանի համար։ Վերջինիս խոսքով տանն ամեն ինչ նույնն է, ինչպես համուսնու կենթանության օրոք։ Շուտով թատրոնը կունենա Սոս Սարգսյան անկյունը կամ թանգարան եւ նրան պատկանող իրերը կփոխանցվի թատրոնին։ Երջանիկ էի եւ այդ տարիները, որ ապրեցի այդ մարդու հետ, այդ անձնավորության հետ, դա պարգև էր ինձ։ Թե որպես մարդ, թե որպես հայ մարդ, թե որպես ամուսին, թե որպես հայր, չէի հոգնում զարմանալ, ինչ նրբանկատ, ինչ մեծահոգի, ինչ բարի մարդ էր։ Սոս Սարգսյանի մասին կարելի է խոսել երկար, շատ երկար, այն դերասաններից է, ում մասին դժվար է խոսել անցյալ ժամանակով։ Նանե Հայրապետյան, Տիգրան Ղուկասյան, Երկիրն այսօր։